Հայաստանում սպասում են Արցախի նախկին նախագահներին։ Այս հարցն այդպես էլ երեք անպատասխան թողեց Փաշինյանը, արդարանալով, թե ուրիշին վերագրվող ուղիղ մեջբերումները նա խնդրում է մեկնաբանել անձամբ կարդալուց հետո։ Ես բաց եմ թողել, բայց Փաշինյանը բաց է թողել Պուտինի հայտարարությունը։ Ռուսաստանի նախագահը նախորդ տարի հոկտեմբերին խոսքի մեջ ասել էր, թե Երևանը հավանաբար չի էլ սպասում Բաքվում գերեվարված Արցախի նախկին նախագահներին։ Հայաստանը սպասում է։ Հայաստանի ղեկավար աթոռներին բազմաց անձինք չեն սպասում։ Սարսափում է իշխանությունը Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանի պնդմամբ, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը մի օր հնարավոր է վերադառնա հայրենիք։ Իրենք ինչ-որ միտեղ վախենում են Արցախի ղեկավարության, նախկին ղեկավարների Հայաստան վերադարձից, որովհետև այդ պարագայում շատ ու շատ բաներ կբացահայտվեն և տեղեկատվություն մեջտեղ կգա, որը այս իշխանությունները կոծկելով և քողարկելով իրենց բնույթով։ Փաշինյանի երեք ասուլիսից ակնհայտ էր, որ նա նույն հարթության վրա է դնում Բաքվում պահվող ռազմաքաղաքական ու քաղաքացիական գերիներին, պնդելով, թե ամենօրյա աշխատանք են տանում նրանց հայրենիք վերադարձնելու համար։ Մեր հավաստիացումները ամենօրյան աշխատանք են, նույնիսկ կարող էր թվալ անիմաստ ուղղակի խոսակցություն։ Երեկ առավոտյան է գերիների թեմայով բանակցել Փաշինյանը, ում հետ գաղտնիք է։ 45 րոպե էլ երեկ չէ առաջին օրն է քննարկում ունեցել։ Չգիտեմ, որ քանով են նրանք ամենօրյա ռեժիմով զբաղվում, եթե իրոք այս զինվորը պատահական էր հատել սահմանը, գուցե թե հետագայում մեր զինվորների նմանատիպ իրավիճակում հայտնվելու պարագայում փաստարկման հիմք ունենալու համար դա գուցե թե արդարացված լիներ, սակայն ես վստահ չեմ, որ ադրբեջանական կողմը նույն կերպ կվարվի։ Ապագային ներդրում է Փաշինյանի պնդմամբ ադրբեջանցի զինծառայող Ռուսլան Պենահովին Բաքու ուղարկելը։ Պայմանավորվածություն են ձեռք բերել Ալիևի հետ, եթե զինծառայողները սահմանը հատեն մոլորվելու հետևանքով և որևէ հանցանք չգործեն օտար հողում, կողմերը պարտավոր են կարճ ժամանակում վերադարձնել նրանց առանց փոխանակման պայմանի։ Ավելի հավատացած եմ, որ այս քայլը արվել է հենց նույն Ադրբեջանի պարտադրանքով և նրա սպառնալիքով, սա պետք է համադրենք նաև Մոսկվայում հետախուզվող անձի ազատ արձակման հետ, և նրանք վստահ են, որ սպառնացել են, եթե այս անձիկ չվերադարձվեն Ադրբեջան, նրանք բանակցային գործընթացում չեն շարունակելու հանդիպումները։ Երբ է պայմանավորվածություն եղել բարի կամքի այս դրսևորման մասին, չի նշում Փաշինյանը։ Երբ է պայմանավորվածություն լինելու, որ մեր սուվերեն տարածքից Ադրբեջանը հայերի չարևանգի, հարցնում է Աղաջանյանը։ Կլինի երկար ժամանակ։ Ամիսներ առաջ Սյունիքում ադրբեջանցիները գերեպարել էին դիրքեր հաց տանող երկու հայ զինծառայողների, նրանց անվանել դիվերսանտներ, կալանավորել Բաքվում։ Չենք տեսել հակադարձում և մեր զինվորների վերադարձ, այլ հակառակը նրանց փորձ է արվել ներկայացնել իբրև դիվերսանտներ։ Իրավապաշտպանները չեն կարծում, թե միջազգային օրենքները խախտող Ալիևը հավատարիմ է լինելու Փաշինյանի հետ պայմանավորվածություններին։ Այս երեք տարիների պատմությունը մեզ ցուցադրում է, թե ինչպես էին նրանք, այսպես մանրադրամ ներողություն եմ խնդրում այդ բառի համար, բայց քարտեզների հետ փոխանակվում, մաս-մաս կամ այլ զիջումներ ստանում Հայաստանի Հանրապետությունից։ Դեկտեմբերին վերադարձած 32 գերիների դիմաց հայտնի չէ, ինչ է զիջելու Հայաստանի իշխանությունը։ Իրավապաշտպանի պնդմամբ իշխանությունների անգործության պատճառով ամեն օր ստորանում են Բաքվում մնացած գերիները։ Մենք տեսել ենք, թե ինչպիսի ապօրինի դատավարություններ են տեղի ունենում, նույն Վագիվ Խաչատրյանի դատավարության այն կծկտուր կտորները, որոնք որ մենք տեսել ենք, թե ինչպիսի սխալ թարգմանություն է տեղի ունենում ամենանվազագույն իրավունքների։ Շատ վտանգավոր բան կարող է պատահել, ահազանգում են իրավապաշտպանները։ Խնդիրը, եթե ինչպես Փաշինյանն է երեկ ասել, խաղաղության պայմանագրի դրույթները համաձայնեցնելուց հետո միջազգային ատյաններից փոխադարձաբար հետ վերցնեն գանգատները, դա կնշանակի խաչ քաշել Բաքվում պահվող հայ գերիների վրա։ Հրաժարվել այդ հայցերից նշանակում է հրաժարվել գերիների իրավունքների պաշտպանությունից։ Գայանե Մովսիսյան, Լիլիթ Գասպարյան, Առաքել Օհանյան, Հայլուր։